Մի օր ռուսները կարող են հայտարել, իսկ հարցակվողը լինելու Ադրբեջանը, որ ազատեք, ինչ ուզում եք արեք, մենք չենք խառնում։ Որովհետև Հայաստանն անդադ ասում է, որ մեր տարը մենք հապկի անդամ չենք, ռուս սահմանապահ չպետք լինի, ռուսական, հասկացնում է, որ ռուսական զորախումբը պետք է անվի, այդ դեպքում կլինի պատերազմ, որում Նիկոլ Փաշյանը փորձի իր հարցերը լուծել, եթե մնա իշխանության Նիկոլ Փաշյանը, որտեղ Նիկոլ Փաշյանը անմիջապես կփորձի անցնել ադրբեջանցիների և թուրքերի կողմը, շարունակել, էլ ավելի խորացնել քննադատությունը ռուսներին, և մեզ էլ համոզել, որ ինչ ա եղել, որ հիմա առանց Արցախի, առանց Սյունիքի կամ գուցե առանց Վարդենիսի Հայաստան հնարավոր է։